ձեր հետ։ Գիտեք, նաստավիկի համար շատ կարևոր է, որ ընդունված լինի ոչ միայն իր ցանցի կողմից, այլ նաև մյուս բոլոր ցանցի լիդերների, դիրեկտորների կողմից, ու ես շատ ուրախ եմ, որ այս տարիների ընթացքում ես հասցրեցի ընկերանալ ոչ միայն Հայաստանի մեր մյուս գործընկերների հետ, այլ նաև միջազգային բոլոր ստատուսի դիրեկտորների, լիդերների հետ ընկերանալ, փորձի փոխանակում ունենալ ու այժմ ուզում եմ շատ կարճ խոսամ հաջողության բանալիների մասին, այն բանալիների, որոնք ինքս եմ օգտագործում իմ ցանցի զարգացման մեջ, որոնք ինձ օգնում են առաջ գնալ ու որոնք հիմնականում ձևավորում են այդ հաջողակ բիզնեսի ռազմավարությունը։ Մի հատ շատ կարևոր իմ պատկերացումներով եմ ուզում կիսվեմ, փնտրեք լիդերների, մի փորձեք բոլոր նորեկների մեջ գտնել լիդերների, հա, բոլոր նորեկներից ստանալ լիդերներ։ Անպայման փնտրեք լիդերների։ Օրինակ, Օլգա Զուբովան, իմ նաստավնիկը, շատերը գիտեն, մեր ցանցի նաստավնիկը, տենց հետաքրքիր մեթոդ ուներ, որպեսզի հասկանար տվյալ մարդը, ում որ խոսում է, ինքը լիդեր է, թե ոչ, որտեղ լիդերի հետ երբ որ շփվում ես,